2012 թվականին ծառայության միջոցով հանրությանը որպես տրանսֆեր տրամադրվել է շուրջ 308 միլիարդ դրամի գումար, այսինքն ծառայության միջոցով այդ գումարը բախշվել է մեր շահառուներին։ Կենսաթոշայի հիմնական այդ ծախսերի հիմնական առուցի բաժինը ըստ էության իրենից ներկայացնում են աշխատանքային կենսաթոշակները շուրջ 222 միլիարդ դրամ, շուրջ 24 միլիարդ դրամ զինվորական կենսաթոշակներն են։ Գիտեք, ծառայությունը չի իրականացնում զինվորական կենսաթոշակների նշանակման գործընթացը, սակայն ծառայության միջոցով է ապահովվում այդ գումարների նշանակված կենսաթոշակների ուրեմն վճարումը։ 2016 թվականին աշխատանքի և սոցիալական հարցերի սոցիալական ապահովության պետական ծառայության ծառայությունը հիմնականում աշխատանքներ է տարել երկու ուղություններով։ Առաջինը դա ուրեմն հանրությանը մատուցվող ծառայությունների որակի բարելավումն է և այդ ծառայությունների հասանելիության ապահովումը, իսկ երկրորդ ուղությունը դա պետական բյուջեից հատկացված միջոցների ծախսման, այսպես ասենք, հասցեականության բարձրացումն է, և եթե այսպես փորձենք ամփոփել ծառայության աշխատանքները, ապա նորից կրկնում, այդ երկու հիմնական ուղությունների շրջանակներում կարող ենք ամփոփել։ Տեղյակ եք, որ 2016 թվականի հունվարի 1-ից ծառայությունը վերապահվեց մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի վճարման գործառույթը, մինչ այդ նպաստները նշանակում և վճարում էին մարզպետարանի ենթակայությամբ գործող սոցիալական աջակցության տարածքային գործակալությունները, միաժամանակ 16 թվականից նոր վճարատեսակ ներդրվեց Հայաստանի Հանրապետությունում, խոսքը վերաբերվում է չաշխատող անձանց մայրության նպաստներին, ահա այս նպաստների վճարումը ևս վերապահվեց ծառայությանը, և այս նպաստների վճարումն ապահովելու նպատակով ծառայությունում 16 թվականի սկզբից շահագործման հանձնվեց համապատասխան տեղեկատվական ենթահամակարգեր, որի շրջանակներում սկսվեց այս նպաստների վճարումը, այսպես ասենք, հա, իրականացվել այն ընթացակարգերով, որ իրականացվում է ծառայության կողմից մյուս դրամական վճարների վճարման գործընթացը։ Կարևոր աշխատանքներից կամ կարևորագույն ձեռքբերումներից ուզում եմ մատնանշել նաև տարեսկզբին տեղ կատարված մի շարք փոփոխություններ, որի շրջանակներում նախ վերացվեց երեխայի խնամքի նպաստի համար ծննդյան միանվագ նպաստի համար և մայրության նպաստի համար անձամբ դիմելու պահանջը, այսինքն եթե մինչև 2016 թվականը անձամբ պետք է ներկայացներ դիմում այդ նպաստները ստանալու համար, ապա վերացվեց այդ պահանջը, ուրեմն, և բանկերի հետ մեր համագործակցության արդյունքում մեզ հաջողվեց մեր գործընկերների հետ ներդնել այնպիսի կառուցակարգեր դրամական վճարների վճարման, որի շրջանակներում անձը կարողանում է հնարավորություն է ունենում ստանալ իր գումարը բանկային համակարգի միջոցով, ուրեմն առանց նույնիսկ այն դեպքում, երբ ինքը չունի բանկային հաշիվ։ Որպես արդյունք, գիտեք, մենք տարեվերջին շահագործման հանձնեցինք երեխայի ծննդյան միանվագ նպաստի համար առցանց դիմելու ուրեմն համակարգը, որի շրջանակներում անձը հնարավորություն ունի տանից ինտերնետ հասանելիություն ունենալու դեպքում ePensionAM.kg միջոցով, հա, ուրեմն համապատասխան դիմում ներկայացնել և այցելելով բանկ, նույնիսկ եթե բանկային հաշիվ չունի կամ այդ պահին իր ձեռքի տակ չկա իր բանկային հաշվի համարը, այցելելով բանկ ուղղակի ստանալ ուրեմն նպաստի գումարները։ Գիտեք, համաձայն աշխատանքային օրենսգրքում կատարված փոփոխությունների 2017 թվականի հունվարի 1-ից շրջանառությունից դուրս են գալիս աշխատանքային գրքույկները և գործատուները պետք է այդ աշխատանքային գրքույկները ներկայացնեն համապատասխան լիազոր մարմին, որն էլ այդ աշխատանքային գրքույկները պետք է, այսպես ասեմ, հա, սկանավորի և ներառի համապատասխան տեղեկատվական համակարգ։ Այդ մարմին որպես սահմանված է սոցիալական ապահովության պետական ծառայությունը։ Եվ եթե մենք պատկերացնում ենք, ինչ ծավալների մասին է խոսքը, ապա ակնհայտ է, որ սա բավականին լուրջ ծանրաբեռնվածություն է լինելու ծառայության վրա։
Մյուս կարևորագույն առաջնահերթությունը, որը որ կա, դա ես նշեցի արդեն, որ 16 թվականի վերջին, հա, դեկտեմբերի 8-ից մենք գործարկեցինք շահագործման հանձնեցինք արցանց դիմումի համակարգը երեխայի ծննդյան միանվագ նպաստի համար, եւ 17 թվականին սա եւս կրելու է շարունակական բնույթ, եւ 17 թվականից նախատեսվում է հնարավորություն ընձեռնել նաեւ երեխայի ծննդյան միանվագ նպաստի համար դիմել նաեւ այն դեպքում, երբ որ խնդիրը վերաբերվում է երրորդ եւ հաջորդ երեխայի ծննդյանը, նախատեսված է նաեւ, որ 2017 թվականի ընթացքում անձը հնարավորություն կունենա առցանց եղանակով ներկայացնել նաև մինչև 2 տարեկան երեխայի ուրեմն խնամքի նպաստի դիմումը։ Սրանք են այն հիմնական առաջնահերթությունները, որոնք որ նախատեսված են 2017 թվականի համար։ Իհարկե սա իլրում են ընթացիկ աշխատանքների։